Գնացեք նորից կգաք։ Պուտինը գալիս է, որ չտեսնի, տարածքը ազատենք։ Իսկ ի՞նչ է, Պուտինը որ գալիս է, ինչի եք ամաչում, եթե դուք քաղաքակիրթ պետություն եք, եթե դուք կոռուպցված պետություն չեք, ինչի համար չեք թույլ տալիս քաղաքացուն տեսնի ուրիշ պետության ղեկավարը, թե ինչպես են կոռուպցիայի միջոցով քաղաքացուն զրկում իր տան սեփականության իրավունքից։ Պուտինը գա, չտենա մենակ ստենք, նորից կգանք կնստենք, էլի քթած են այս երեխեքը, ինչքան կնստենք, գոնե իրան պագոններից ամաչի։ Ասում եմ, եկեք քաշքաշ տարեք մեզ, ասում է, կտենանք, որ կտանենք, դե կտանենք, բա չեք տանի։ Ես տենց էլ գիտեի, որ էս հաստագլուխները Պուտինից են, իրանց պապան ա գալի։ 8 ամսկան երեխա կա, էս փոքր යաշիկի մեջ։ Մեր ներվերը, մեր ստրեսը քիչ ա, մի հատ էլ Պուտինն ա գալի, հեչ էլ ինձ թե չի գալի, դու էլ մեռնես, Պուտինն էլ վրեն, Սերժն էլ հետ է։ Ինչ էր եղել, աչքերս բաց արի չտեսնեմ, 15 հոգի քաղաքացիական հագուստով ստեղ շարված են, բոլորին տենց քաշեցին, հանեցին, քաշեցին, հանեցին, գրկած տարան, այդտեղ մի 4-5 մեքենա կար կանգնած, լցրեցին ու տարան։ Այրև մա չէին իմացել, ազյալը ծածկել էր երեխային, էս մեկին չէին տարել։ Հեռախոսը կոտրել են, որ չզանգեն։ Կներկայանաք։ Իհարկե, տարածքի ծառայությունից Հայրապետյան, ուշադիր լսում եմ։ Ձեզ քաղաքացի Հայրապետյան, նոր, այստեղ, դուք քաղաքացի եք, այստեղ ուրեմն նոր մի քանի հոգի, ինչպես տիկին Էմանա պատմում, մի քանի հոգի քաղաքացիականով եկել են և այս նստացույց անողներին բռնի ուժով, բռնի ուժ կիրառելով տարել են։ Հեռախոսն են կոտրել, բռնի ուժ են կիրառել, մենք չգիտենք ինչ վիճակում են այդ մարդիկ։ Քաղաքացիականով ոմն մարդիկ հարձակվել են իրենց վրա։ Ովքեր են, դուք տեղյակ եք, դուք մի քանի մետրի վրա եք այստեղ։ Երազանք։ Էդ ով են։ Ընդունեք, հա, որ բան ա եղել, տեղի ունեցել, հանցագործություն ա տեղի ունեցել։ Հա? Ընդունեցիք։ Այո։ Հա, հանցագործության մասին։ Դուք երեխուն եք արգրավում, հլե եկամ գնացեք այստեղ։ Ո՞վ եք։ Ո՞վ եք։ Մեր ուր ա մայրը, ուր ա, ով ա, դուք ով եք, որ մայրը ձեր հետ ա։ Ով եք դուք։ Ինչ եք արգրավել այս մարդկանց, ուր եք տարել։ Հա? Այստեղ ուր եք տարել մորը։ Հլե եկել են տանում են։ Դու ով ես, որ գաս երեխուն տանես։ Իրա մերն ես։ Քաղաքացի Հայրապետյան, կանչեք խումբ։ Իմ ծառայությունը դուք խոչընդոտում եք։ Խոչընդոտում ա, ո՞րն ա, նոր բանա, հանցագործություն անում, ձեր ծառայությունը ո՞րն ա, եթե դուք կանգնել եք ստեղ։ Եթե դուք մի քիչ աշի նայեք, սա Հայաստանի Հանրապետության ամենակարևորագույն օբյեկտն ա, որ ես այստեղ ծառայություն եմ կատարում։ Ես իրավունք չունեմ այստեղի շարժվելու։ 102 զանգ արեք։ Եկել են երեխա են գողանում, թաղեմ արևներդ, գետինը մտնեք, երեխա են գողանում, գողեր, խուլիգաններ, երեխա են գողանում, հլա դրանց նայեք, ընտանիք են գողանում։ Մայրը քեզ ասեց տվեք երեխան։ Մենք իր մոր հետ խոսացել ենք, դե տվեք երեխան։ Դուք ցույց տվեք ձեր դուք Կարող է զենքը ճակատի պահած ուղարկել բան արած։ Արի, հետներս արի, արի, ուզում ես համոզվես, համեցի։ Դու բերեք ստեղ։ Համոցի, համեցի, համոզվի, դու պաշտպանես։ Ինչ է գողանում։ Ես չեմ գողանում, իսկ ես ասում եմ, ուզում ես համոզվես։ Աշոտը կնոջ հետ։ Հավատամ ես։ Ասեցին, իրա մոտ չի, չեք սուտ։ Ներկայացեք ձեր ազգանունը, ասեք։ Որտեղ ա։ Ալյո։ Ներկայացեք։ Կարող է դուք կնոջը տարել եք, պիստալետը պահել եք գլխին ու ասում եք թող զանգի։ Ներկայացեք, հենց հիմա ներկայացեք, ով եք դուք։ Ով եք դուք, ներկայացեք։ Ով եք դուք, ներկայացեք իմ ֆանտազիա համար։ Աշոտը մոր հետ ա, կնոջ հետ ա։ Կնոջ հետ չի։ Ասեց Հեղինեն քեզ։ Ասեց, բայց երեխային Աշոտը հետը չի։ Հեղինեի երեխային տվեք։ Աշոտի երեխային եմ տալու։ Ներկայացեք, հա, խնդրում եմ։ Եթե դուք ոստիկան եք, դուք պարտավոր եք ինձ ներկայացնել ու նոր երեխային տանեք։ Ես պարտավոր չեմ քո հարցին։ Պարտավոր եք ու դուք ով խոսեք քաղաքացու հետ։ Եղավ։ Հաջողություն ձեզ։ Ձեզ հաջողություն նույնպես։ Դուք պիտի ներկայանաք, հետո նոր պահանջ ներկայացնեք։ Ներկայացեք ձեր պասպորտը, ինչա ցույց տվեք, որպեսզի մենք տեսնենք, որ դուք ով եք, դա գրանցեք ու նոր հետո դուք կարողանաք երեխային տարեք, այլապես չեք տանի երեխային։ Եղավ։